Պատերազմի օրերին Արցախում Ադրբեջանի ռազմական հանցագործությունները հաստատող եւս մեկ փաստ է ավելացել։ Ռուսաստանի զինված ուժերի ինժեներական զորքերի պետը հայտնել է, որ ռուս սակրավորներն արգելված զինամթերք են հայտնաբերել Արցախում։ Ստեփանակերտում հայտնաբերվել է հսկայական քանակությամբ չպայթած կասետային զինամթերք։ Կասետային զինամթերքի կիրառումը խիտ բնակեցված տարածքներում արգելված է միջազգային նորմերով։ Ինժեներական զորքերի պետը նաև ընդգծել է, որ սակրավորներն ականաձերծել են հայկական եւ ադրբեջանական զորքերի մարտական դիրքեր տանող ճանապարհները։ Մեր սակրավորները շփման գծում հայտնաբերում են հսկայական քանակությամբ լքված եւ չպայթած զինամթերք։ Լաչինի միջանցքի երկայնքով կամուրջների վրա եւս հայտնաբերվել է պայթեցման պատրաստ զինամթերք, որը հաջողությամբ չեզոքացվել է։ Մենք նաեւ հանդիպել ենք անօթաչու թրջող սարքերի մնացորդների, որոնց վրա սպառազինություն կա։ Խաղապահները Կարմիր Խաչի հայկական եւ ադրբեջանական կողմերի ներկայացուցիչների հետ գործակցությամբ շարունակում են որոնողական աշխատանքները։ Ստեփանակերտում քաղաքացիների ընդունելության կենտրոնը համակարգում է այս աշխատանքները։ Բոլոր դիմումները գրանցվում են տվյալների բազայում եւ ուղարկվում են համատեղ որոնողական խմբերին։ Մինչեւ օրը ստացվել է 2320 դիմում, 575-ը թեժ գծի հեռախոսահամարով։ Մեկօրյա դադարից հետո որոնողական աշխատանքներն այսօր վերսկսվել են Հադրութի շրջանի Դրախտի գյուղի եւ Մեխակավանի ուղություններով։ Նանե Մանուկյան, ժամը լիատվական։